Ողջույններս բոլորին, այսօր մի տեսանյութ տեսա, որ պարոն Ծառոկյանը ուզում է Քրիստոսի արձանը կառուցի Հայաստանում, և ուզում եմ երկու խոսք ասեմ դրա վերաբերյալ։ Պարոն Ծառոկյան, եթե դուք ուզում եք որևէ հայրենասեր գործ անեք, կարծում եմ շատ ավելի էֆեկտիվ կլիներ, որ այդ միջոցները, որը դուք ուզում եք ուղեք արձան կառուցելու համար, որի համար կարծում եմ մի քանի միլիոն դոլար պետք կգա, շատ ավելի արդյունավետ և հարինասեր կլիներ, եթե այդ միջոցները դուք ուղեիք մեր ռազմաարդյունաբերությունը զարգացնելու ուղղությամբ, օրինակ անօթաչու սարքերի արտադրություն կարելի էր հիմնել, հակա անօթաչու սարքերի արտադրություն, ինչ-որ ռոբոտաշինություն, յուրաքանչյուր այս ուղղությունը, կարծում եմ շատ ավելի հարգված կլինեք և ընդունված կլինեք ժողովրդի կողմից, և որ իսկապես նման մի ներդրում անեք, քան արձան կառուցելով, որովհետև եթե դուք անվանում եք, որ այդ արձանը ծառայելու է այն նպատակին, որ մեր ժողովրդին, մեր երկիրը պետք է պաշտպանի, ըստ ինձ դա ավելի շատ ձեր պրեստիժի հարցն է, որ ուղղակի ճանաչված կլինեք դուք, որ բոլորը կասեն, նայ, տեսնում եք այս արձանը, նա կառուցել է Ծառոկյանը, հա, ինչ-որ տուրիստներ կգան, կնկարվեն, բան և այլն, բայց հաստատ նա չի ծառայելու այն նպատակին, որ պաշտպանելու է մեր երկիրը կամ մեր ժողովրդին։ Եվ հետևաբար, եթե ես եմ այդպես կարծում, հաստատ շատ շատերը նույնպես կկարծեն, և դա ձեզ շատ, այսպես ասած, աչք չի բերի։ Այնպես որ, պարոն Ծառոկյան, ես կոչեմ անում, որ այդ միջոցները դուք ուղեք զարգացնելու մեր ռազմաարդյունաբերությունը։ Շնորհակալություն։